Հարգելի հայրենակիցներ, այսօր առավոտյան ժողովրդի հավի հիշողության մասին ակնարկներ անող իշխոխմբակցության ղեկավարի հայտարարություններից հետո ես կարծում եմ, որ այսօրվա համար էլ ինձ ոչինչ չի զարմացնի, հետո փորձեց զարմացնել խմբակցության քարտուղարը, հետո ազգային ժողովի փոխնախագահը, ձեր ինքնավստահության վրա է մի դեպ անկեղծ ասած պան Կոնջորյան զարմանում, որով դուք ամեն անգամ փորձում եք սեփական թիմին տպավորել, ինչու եմ զարմանում, հաշվի առնելով կուսակցության վերջին համագումարի արդյունքները, երբ լինելով քաղաքական մի ամբողջ միավորի ֆրակցիայի ղեկավար, քաղաքական որոշումների կայացման մարմնի վարչության անդամ անգամ չընտրվեցիք, այստեղ Արսեն Թորոսյանի ականջը կանչի, ֆրակցիայի քարտուղարն էլ այստեղից հայտարարում է, ասում է, խաղաղության դեմ արշավ է այստեղ իրականացվում։ Հարգելի գործընկերներ, այդ խաղաղությունը որտեղ է? Մի հատ ասեք, գնանք տեսնենք, այդ խաղաղությունը ջերմուկում է, այդ խաղաղությունը կապանում է, որտեղ է այդ խաղաղությունը? Այդ խաղաղությունը ժամեր առաջ գերեվարված հայ զինծառայողի ծառայության վայրում է, որտեղ է այդ խաղաղությունը? Լավ, ոնց կարելի է հազարավոր զոհերից, տարածքային կորուստներից, հարյուրավոր գերիներից, անհետ կորածներից հետո, առանց ամոթի գետ մեկ զգացողության, այստեղ խեղաթյուրել ամբողջ բանակցային 20 տարվա պրոցեսը։ Դուք 5 տարի է խոսում եք, թե ինչ է քննարկվել 20 տարիների ընթացքում, ինչն է լավ եղել, ինչն է վատ եղել, բողոքում եք այդ ստացած ժառանգությունից, բայց իրավունք ունեք բողոքելու, ոչ չունեք այդ իրավունքը, ընդհանրապես երկու մեջբերում եմ անում, 19 թվականի ապրիլի 9-ը, հարցին, թե բանակցությունները տալիս են երաշխիք, որ Ադրբեջանը չի փորձի դիմել պատերազմական գործողությունները, Նիկոլ Փաշինյանը պատասխանել է, կողմերը հղում անելով Դուշանբեի պայմանավորվածություններին, ես են հայտնի վերելակային բանակցություններն են, որտեղ սեփական նոթատետրում էր գրի առնում պայմանավորվածությունները, պայմանավորվել են պահպանել և ուժաղացնել հրադադարի ռեժիմը, սա մեր պայմանավորվածությունն է, սա մեր քաղաքական պայմանավորվածությունն է, սրանից առաջ Իլուր աշխարհի հայտարարում էր, որ Ալիևը կառուցողական է, այս նույն օրը հայտարարում էր, որ սկսում է իր սեփական կետից, 20 թվականի մայիսի 20 ազգային ժողովում, այս ամբիոնից հայտարարում է, ինչ ուզեմ են էլ կբանակցեմ, ու որևէ մեկը թող ինձ չասի, թող ինձ չկաշկանդի բանակցային սեղանի շուրջ, ու այս հայտարարություններից հետո 18-ից 20 թվականի այս ամբողջ պրոցեսի ընթացքում դեմքի անմեղ արտահայտությամբ կանգնում եք այստեղ, ասում եք, վայ, մեզ մի մեղադրեք, ասեք, որ մենք ենք բերել պատերազմը, մենք չենք ասում, դուք եք բերել պատերազմը, մենք ասել ենք Հայաստանի Հանրապետությունն է հարձակվել, կամ պարբերաբար այստեղից հնչում են արձագանքներ, ոչ, բայց ինչպես Նիկոլ Փաշինյանն իր վերջին հարցազրույցում ասում էր, մենք մանդատ չպետք է տանք Ադրբեջանին հարցակվելու, դուք այդ մանդատն եք տվել, շատ կարճ եթե կարելի է, հիմա ինչ քննարկել, ինչ բանակցել եք, մենք դրա արդյունքը տեսել ենք, հիմա ինչ եք բանակցում, 20 տարվա բանակցածից եք խոսում, դուք հիմա ինչ եք բանակցում, իմ ձեռքին փաստաթուղթը, հունվարի 25-ի, ուղարկել եմ անվտանգության խորհրդի քարտուղարին, խնդրել եմ գնալ, ասել օր և ժամ, գնալու, ծանոթանալու խաղաղության պայմանագրի հայկական կողմի առաջարկներին, երկու ամիս շարունակ որևէ արձագանք այս պաշտոնական նամակին չկա, որևէ արձագանք չկա, սա է ձեր դեմքը, սա ձեր իշխանության դեմքն է, դուք Հանրապետության հրապարակը հրճակել էիք ագորա, բայց միանձնյա որոշումներ էիք կայացնում, որը հանգեցրել է պատերազմի հազարավոր զոհերի և այն իրավիճակին, որ այսօր առկա է Հայաստանի Հանրապետության սահմաններին։